մասնակցում ենք ծրագրային լուրջ հիմքով, քաղաքական հզոր թիմով։ Մենք այսօր մեր ծրագրերն ենք ձեզ ներկայացնում, իսկ նրանք մեր դեմ փորձում են գործեր կարել։ Մայր Հայաստան! Արգիշտի Մեղրակյան, դու էլ ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ քո հոր ազատագրած Արցախը թոկ է եղել Հայաստանի վզին։ Արգիշտի Մեղրակյան, դու էլ ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք մեր հիշողությունից պիտի ջնջենք Հայոց ցեղասպանությունը։ Դու նախընտրել ես դառնալ արժանի հոր անարժան զավակ։ Վալեն քանի տարեկան է։ 4։ 4, հա, ես էլ եմ համար 4։ Անունդ էլ ասա։ Արարատ։ Մայր Հայաստան! Այս մարդիկ պիտի երիցս մերժված լինեն, որ առաջին հերթին այս փողոցները այս վիճակում չպահեն։ Ձեր միակ հույսը մնացել է ապօրինի գործեր կարելը։ Հերոսի զավակը այս վիճակում քաղաքացիական պայմանագրի կողմից չի առաջադրվում։ Այն թեկնածուն, ում իրենք առաջադրել են, ուրացել է սեփական հոր անցած ուղին, միացել է մյուս ուրացողին, ով ուրացել է սեփական եղբոր անցած ուղին։ Մասնակցեք ընտրություններին, մի մնացեք տունը, որպեսզի կարողանանք մաքրել մեր քաղաքը թե քաղաքական աղբից, թե փողոցների աղբից։ Ողջույն ձեզ, ժողովուրդ ջան։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։